Այս գործընթացը ոտքից գլուխ վտանգ է պարունակում, որովհետև կապիտուլյանտ իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանը եւ Արցախը տանում են վերջնական կապիտուլյացիայի եւ մենք տեսանք, որ Բրյուսելից հետո Վլադիվաստոկում նրա ելույթը ոչ մի ակնարկ անգամ ինքնորոշման իրավունքի իրացման մասին չկար, այն պարագայում եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Բաց դարպասին պաս տվեց Նիկոլին, որ ինքը խոսի ինքնորոշման իրավունքից։ Բայց ինչ պատճառներով, իսկ իմ համար շատ ակնհայտ է, թե ինչ պատճառներով, որովհետև ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից դրվել է ըստ իս պայման, որ չխոսի Արցախի անկախությունից, չխոսի Արցախի ինքնորոշման իրավունքից, չխոսի առհասարակ ցեղասպանությունից եւ առհասարակ Լեռնային Ղարաբաղի քննի հայանպաստ լուծումից։ Ինչ եք սպասում այդ մարդուց։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանություն կոչվածը կանգնում եւ հայտարարում է, որ իրենք ընդունում են Ադրբեջանի բոլոր պահանջները, կետերը, այդ 5 կետա, 6 կետա, այդ բոլոր կետերը։ Այդ կետերում դուք ինքնորոշման իրավունքի իրացման մասին բառ լսել եք։ Այդ կետերում, որ Ադրբեջանը ներկայացրել է, հայկական շահերը սպասարկող, թեկուզ մի տար տեսել եք։ Եթե տեսել եք, ասեք, գործը հասել է նրան, որ նրանց իշխանության վայ ներկայացուցիչներից ամենավայրերից մեկը հայտարարում է, որ ինքնախաբեության մեջ են եղել, որ Արցախի ինքնորոշման իրավունքի խնդիր չի եղել։ Ինքնախաբեության մեջ եղել է հայ ժողովուրդը, որ 18 թվականին քաղաքական ավանտյուրիստների հետևից է գնացել։ Ինքնախաբեության մեջ են եղել նրանք, ովքեր որ Նիկոլի հետ հույս են կապել։ Ինքնախաբեության մեջ են եղել նրանք, ովքեր որ ցնծում են, երբ որ նա ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինքնախաբեության մեջ են եղել նրանք, ովքեր որ հավատում էին ոչ թե մեզ, որոնք դեմ քվեարկեցին Նիկոլին, այլ գնացին Նիկոլի հետևից։ Իսկ ինքնորոշման իրավունքի իմաստով կա 2009-2013 թվականի Մինսկի խմբի համանախագահ երկրների Ռուսաստանի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների նախագահների Պուտինի, Մեդվեդևի Հոլանդի, Սարկոզի, Օբամայի հայտարարություն, որտեղ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացումը պարտադիր է։ Եթե Նիկոլի իշխանության վայր ներկայացուցիչներից մեկը եւ առասալ Նիկոլի կապիտուլիստական ռեժիմը հայտարարում է, որ ինքնորոշման իրավունք չի եղել, բայց ո՞նց էր Նիկոլը հայտարարում կապանում 20 թվականին, որ երբ էլ պետք է լինի Սերժ Սարգսյանի բանակցասկետին կվերադառնամ։ Հա Սերժ Սարգսյանի բանակցասկետում 3 սկզբունքներ են եղել, մեկը ինքնորոշման իրավունքը։ Ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն։ Եվ չի կարելի մի ամբողջ ազգի, մի ամբողջ հասարակության, թեկուզ այդ ազգը ապացիայի մեջ է, հիմարի տեղ դնել եւ ձեռառնել։ Իսկ ինչ վերաբերում է ակնկալիքների, չակնկալի, ինչ ակնկալիք։ Պետությանը կործանում տանողի, պատերազմը բերողի, հայկական շահերը չսպասարկողի, Արցախ չգնացողի։ Դուք մոռացել եք, որ այսօր 41 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքի օկուպացված է։ Ո՞վ է խոսում։ Ես մի քանի օր առաջ եմ Արցախից վերադարձել։ Նիկոլի իշխանությունից ով կար այնտեղ։ Կառավարությունից ով կար։ Մեկ երկու հոգի տես գողեգողեկան գողեգող գնաց, այնտեղ չհասկացան, ժողովրդի մեջ նրանց չեն տեսել։ Ես այդ ընդունողներին էլ եմ ասել։ Օրինակ, գոյրանք եկել էին, հարցրել եք Արցախի անկախությունը այլընտրանքումի թե չէ։ Հարցրեք այդ թփականներն ինչ են մտածում Արցախի մասին։ Հիմա էլ կանել ասում են դե շանս չունենք որ Արցախ անկախ է։ Շանս չունենք որ դուք եք վերել։ Քանի դուք կաք Հայաստանը շանս չունի, Հայաստան չկա։ Ու մեր ասածը սա է։ Իսկ եթե մենք պետք է հով լրվենք, բոլորս իրան համակերպենք, ուրեմն մենք արժանի չենք պետության։ Իսկ մենք պետություն այսօր չունենք, աղջիկ ջան, չունենք։ Սա փաստ է, ինչքան էլ դառը չլինի այդ փաստը, ինչքան էլ դաժան չլինի այդ փաստը, մեկ պետություն չունենք, որովհետև օրվա սկզբում Բրյուսելին է դուր գալիս, օրվա կեսին թուրք-ադրբեջանական տանդեմին, մեծ տեղերում Վաշինգտոնին, Վլադիվաստոկում է ռուսներին։ ծեր վերլուծությամբ այս պահին Հայաստան ատելի ենթադրյալության խաղաղության համաձայնագրի գործընթացում Արցախի հարցը արտասանուկ անջատել ներկայացնում։ Մեր իմ վերլուծությամբ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կապիտուլիստական ռեժիմը, կապիտուլյանտների ռեժիմը ձեռքերը վաղուց լվացել է Արցախից։ Վաղուց։ Եթե լվացած չլիներ, մեկ անգամ կգնար Արցախ։ Եթե լվացած չլիներ, կխոսեր Արցախի կարգավիճակը։ Ինչ անվտանգություն։ Անվտանգության մասը համարը պայքարը, կամ Արցախի էթնիկ ժողովրդի էթնիկ իրավունքների մասին։ Դուք հասկանում եք բնիկ իրավունքը, բնիկ ժողովրդերի իրավունքներն ինչ նշանակում։ Դա նշանակում է կիրակտորյա դպրոց ունենալու, բարի համույթ ունենալու կամ եկեղեցի կիրակտորյա պատարագ ունենալու։ Կոստանդնուպոլսի հայկական համայնքն հիմա այդ ամեն ինչն ունի։ Կրկնում եմ Կոստանդնուպոլսի եւ Թուրքիայի Իստանբուլի հայկական համայնքին նույն իրավունքները, ինչի համար այսօր Նիկոլն իր իշխանությունը Ադրբեջանին փորձում է Ղարաբաղի ժողովրդի վրա ծախել։ Կամ այդ ինչ ո՞վ վրա է մնաց գալի։ 800,000 հեկտար հող է տվել, ասպա փող եմ տալի արցախցիների։ Քանի գեսաթող է թուրքերի, քանի հանքաթող է թուրքերի։ Այդ Արցախի բնական պաշարների կեսից ավելի տվերա թուրքերին, մի հատ էլ մուննա թա գալի, որ ինքը ստեղից Արցախին բանա աշխատավարձա տալի կամ բանա տալի կամ տուն են սարքում։ Շուրջ 190 բնակավայր թողել եք թուրքերին, ու պատճառով իրանց պատճառով։ Պատասխանատուն իրանք չեն, մեղավորն են իրանք։ Տունը եթե բարդակ է, տան հերն է մեղավոր։ Հիմա ոչ բարով էս պետության ղեկավարն ինքն է եղել։ Եվ դեռ ինքն է։ Ալեքից 24 միլիոն դրամով ազատվելու օրինակի հետ կապված ինչ վերլուծություն։ Դա վերլուծություն չի, դա ամեն պնը չունենք, ինչ պնը է այդ ցավը տանեմ, որ չեք ասում պնը որ ունենայինք։ Ադրբեջանի զորքերը 41 քառակուսի կիլոմետր Հայաստանում գուլյաց չէին անում։ Ինչ պնը։ Սա Հայաստանի բանակը թիվը քչացնելու օրինակից է։ Կներեք, մեր շփման գիծը, մեր սահմանը Թուրքի հետ մի քանի անգամ ավելացել է, սրանք պակասացնում են բանակի թիվը, գնում են պրոֆեսիոնալ բանակի։ Երկրորդ էլ ասեմ ինչ անել, 24 միլիոնն ասեմ ինչ անելու։ Մեր ժողովրդի մեջ կա չհիմնավորված կռապաշտություն տղա երեխաների նկատմամբ։ Ես էլ տղա երեխան եմ, դրա մասն եմ։ Մարդիկ ունեն չունեն իրաց տները պետք է ծախեն։ Թուրքիան պաստանոյի մարդկանցով գալու են առնեմ, եկեք տեսնելու եք ձեր հարևանը Մուհամեդը կամ չդիդեմ ով։ Կամ Էրդողանի դեսին թորը։ Եկեք կտեսնեք դա։ Ինչ արվում, ասել եմ առաջորդանից, լսեք այս մարդուն ինձ։ Բոլտոնն եկավ, ասեց սեպտեմբերին, Նիկոլ ջան, հայ ժողովուրդը պետք է հրաժարվի սեփական կաղապարներից, որոնք են սեփական կաղապարները։ Ազգային կաղապարները, դա Արցախի հայկական լինելն է, դա ազգային ավանդական արժեքներն են, դա հայ եկեղեցու բացառիկության իրավունքն է, դա ցեղասպանության միջազգային ճանաչումն է, դա հայ-ռուսական դաշնակցային ավանդական հարաբերություններն են, դա պետության ինքնիշխանությունն է։ Չկա։ Այսօր այս 4.5 տարվա մեջ ի՞նչ է մնացել։ Ստամոքսով ապրելը սրան է բերում։ Ես չեմ ասում մեր իշխանությունը սուրբ է եղել կամ ես էլ ինչ ենք եղել, հա դա չփնտիրը։ Բայց նախքին բոլոր իշխանությունների ժամանակ Հայաստանը հաղթած է եղել։ Եվ այդ վայ իշխանավորներից մեկը, որ կանոն մասնային կորոշման իրավունքը երբեք չի եղել, դա լկտի ստում է։ Ինքը սուտասան է, ասեմ ինչի, որտեղ իրանց սիրելի ընկեր Իլհամ Ալիև իրաց կառուցողական ընկեր։ Ապրիլյան պատերազմից հետո 2016 թվականի հոկտեմբերի 7-ին Ադրբեջանի կառավարության նիստում մեջբերում եմ հայտարարել, որ փակ դռների հետևում իր վրա կա ճնշում ճանաչել Արցախի անկախությունը։ Բայց երկրորդ իրավունքի ու Արցախի անկախության խնդիր չկար։ Այդ ո՞նց էր Ալիևը լացում։ Իդեպ ասում են, որ դա ներքաղաքական հայտարարություն է, ու ՀՀԿ-ն անդրադառնալ շահարկում է իրեն։ Ալիևի դրան հայտարարությունը։ Այո, ՀՀԿ-ն իրոք ինչ։ Ուրեմն տեսեք, ՀՀԿ-ն հաղթող իշխանությունն է։ Շահարկի չշահարկի, Սերժ Սարգսյանն է հաղթանակած հերոս նախագահը։ Սերժ Սարգսյանը հայոց պատմության մեջ, դա որպես պատմաբան եմ ասում, մնալու է որպես 90-ականներին Արցախի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար, որի ստորագրությունը դրված է Շուշիի ազատագրման օպերացիայի քարտեզի վրա, հաղթական զինադադարի ստորագրման տակ որպես Հայաստանի պաշտպանության նախարար, Եվ 2016 թվականին որպես Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատար, որը ծնկի բերեց Ադրբեջանին ապիլյան քարոզիա պատերազմում եւ որի ղեկավարման օրոք Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը իր պետության կառավարության նիստում լացում էր, որ իր Ադրբեջանի վրա կա ճնշում ճանաչել Արցախի անկախությունը։ Տղայա Նիկոլը լավ պետական գործիչն է, թող դրա 1%-ը հասնի։ Գնամ ճակատը պաճեն։ Ինչի մասին է խոսքը։ Հիմա ի՞նչ կապ ունի ես Սերժ Սարգսյանի ընկերնեմ, թիմակիցնեմ, կրծեր ընկերնեմ, ի՞նչ կապ ունի, փաստերը դա են։ Լևոնն էլ հաղթած նախագահ, Քոչարյանն էլ հաղթած նախագահ, Սերժ Սարգսյանն էլ հաղթած նախագահ։ Ընդդեմ դու պարտված ես։ Հիմա մեկը Ստալինը մեկը դուրը կգա, մեկի դուրը չգա, Ժուկովը մեկի դուրը կգա, մեկի դուրը չգա, Ռուզվելտը մեկի դուրը կգա, մեկի դուրը չգա, Չերչիլը մեկի դուրը կգա, մեկի դուրը չգա, Էյզենհաուերը մեկի դուրը կգա, մեկի դուրը չգա։ Այդ մարդիկ հաղթած են։ Իսահակաշվիլին պարտված է օրինակ։ Հասկացանք, քանի դեռ մենք հաղթողն ու պարտողը իրարից չենք տարբերում, հերոսն ու դավադիրը իրարից չենք տարբերում, մեծ այսպես կործանվելու են։ Հերոսը սուրբը չի, սրբերը երկնքում են, նահատակներն են։ Ես խոսում եմ, որ մարդիկ իրանց հերոսության գնով պահել են մեր հայրենիքը։ Այդ եւ խոսքս ուզում եմ ուղղել նրանց, որ 400-800 հեկտարի համար համապատասխան իրանց կոկորդները եւ այլ տեղերը են ճղում։ Բա ուր եք արա։ Հա խոսում եք կգնանք, ես կանենք, կգնանք, այ Facebook-ի սուտի հայրենասերներ։ Իսկ փաստը սա է, իսկ այսօր ես կրկնում եմ, մեր պետությունը չունի ռազմավարություն, մենք իրականում չունենք պետություն, իսկ քաղաքականությունը, աշխարհ քաղաքականությունը դա հաշվարկ կա, դա ռազմավարություն է, դա ծրագիր է, ծրագիր կա։ Իսկ այս ինչ վիճակի են հասել քաղաքականությունը։ Բոլորին հայհոյում են, բոլորին կտրտում են, ով ինչ ասես ասում է։ Չեմպիոնատը դառնալով ավելի լավ սենսացիոն լուր կլինի։ Քաղաքականությունից կիլոմետրերով հեռու անտառաճանաչ մարդիկ կասկածելի չգիտես ինչով սաղ ինչ-որ քաղաքական հայտեր են ներկայացնում, մեկը մեկին սևացնում են, լավ, ու մենք ուզում ենք այս վիճակում ազգային վերացում դապահովեն։ Իսկ ով է դրա հետևը կանգնած։ Ով է դա խելացությունը։ Այդ հայհոյանքը, այդ պլինտուսի ցածր քաղաքականությունը Այն իշխանությունը, որի նպատակի աթոռն է, իսկ բոլոր նրանք են հաճախորդ կոչվածները, որոնք ուզում են ձեռի հետ այս իշխանությանը կպնեն, ձեռի հետ են իշխանության ասեն ոչ են, ոչ են, ինձ չի լինում տես։ Եթե թույլն ու մեղրը իրար չես տասբերում, քո հաղթանակն ու պարտությունը չես տաբերում էսա, իսկ ինչ վերաբերում է Բրյուսելին, աղջիկ ջան, ի՞նչ Բրյուսել։ Բրյուսելում կլինի թե Վաշինգտոնում, Բաղդադում կլինի թե Բուենոս Այրեսում։ Քանի Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության շահերը ներկայացնում, մենք պարտվելու ենք, սա է փաստը։ Ասում է, որ նախարարագործող ասում է, որ Վիգեն Սարգսյանի ժամանակ 17 թվականին այդ նախագիծը էլի ընթանալ, այն ժամանակ իշխանությունը միջև ընթիկ վարչապետ, այդ նախագիծը թողել են թղթի վրա։ Ես կառավարության ներկայացուցիչ չեմ կարող ասել, ես չեմ կարող ասել կառավարությունը ինչ նախագծեր է ունեցել, կարող է նաև ունեցել։ Ես ազգային ժողովի փոխնախագահ եմ, եղել 8 տարի եւ ես ցանոթ չեմ, որ նման նախագծեր եղել, բայց չեմ կարող ոչ հայտնել, ոչ հաստատել։ Ինչ նախագծեր։ Այսինքն դա է էականը, բնագիտական առարկը։ Թող մտածեն նրա մասին, որ Մենակ պոպուլիստական հայտարարություն են անում, որ հայագիտական առարկաներից արդեն համարյա դիմորդներ չեն մնացել, որ մասնագետների, որ հայոց պատմության ամբիոնում դասախոսներ են կրճատվում։ Այսինքն դա էլ է նպատակային, որովհետև Նիկոլ Փաշինյանը անազգանով ազգավորությունը կանոնից ասես հայագիտական առարկաները հայոց պատմությունը, հայոց լեզու գրականությունը պետք է պարտադիր չլինեն բուհերում։ Այդ է այս մարդկանց մեսիջը հասարակությանը։ Ինձ ասել են ոչ մի գրող չարժե մի պետություն, որը չունի ազգային նկարագիր։ Եթե մենք պետք է ընդհանրապես պետություն ունենք։ Ու վсё, ու այդ պետությունը չպետք է ներկայացնի ու սպասարկի մեր ազգային շահերը, այդ պետության իմաստը ո՞րն է։ Մենակ գնանք կամ Ռուսաստանին կմիանանք, կամ Ամերիկային, կամ էլ սրանց նման սրանց ցանկությամբ թուրք-ադրբեջանական տանդեմին, էլի կամ Իրանի։ Ինչ տարբերություն։ Եթե պետությունը մեր պապերի, մեր ազգային իղձերը չի պաշտպանելու, չի իրականացնելու։ Եթե հրեական պետությունը, հրեա ժողովրդի շահերը չի պաշտպանելու, ինչին է պետք է հրեական պետությունը։ Եթե Հունաստանը հույնի շահերը չպետք է պաշտպանի։ Տեսեք մեկ հույները ոնց են կռիվալի Թուրքիայի դեմ։ Անուն էի կպցնում, մեկն էլ ես, արա գնում ենք Կիպրոս, գնում ենք Հունաստան, ասում ենք, արա դուք լրիվ մոռացել եք ձեր պատմությունը, թուրքերը բյուզանդիան գրավեցին ձեր ցեջ անթասի։ Մի անթաս որ մենք ենք թե իրանք։ Դες Թուրքիա իշխանությունը միջուտագի սոնց այդ կյալնակալու։ Կամ նույն Կիպրոսի իշխանությունն ասում պարտվել եք։ Ինչի Կիպրասի 74-ին չեն պարտվել, 38%-ը թուրքերը գրավեցին։ Բայց դուք Կիպրոսի մի հատ նախագահույն տեսել եք, որ կամնի կազի Թուրքիա առաջ։ Խաղաղության դարաշրջան, տարբեր կոզաներում կամասուտրայի չի լինում, պտի հավասարել ես, որ խաղաղության դարաշրջան է լինի։ Տրվողի ու անողի մեջ խաղաղության դարաշրջան չի լինում։ Ոնց բացատրեմ էլ, որ հասկանաք։ Խաղաղության դարաշրջան լինում է արժանապատվից։ Թքեմ են բարեկեցության վրա, որը ազգային արժանապատվության հաշվին է։ Թքեմ են բարեկեցության վրա, որը կլինի մարդկային ու ազգային արժանապատվության վրա։ Դա նույն բանն է, ոնց որ մարդ իր սրբությունը կնոջը, երեխուն, աղջիկը, երեխուն, մորը մեկին տա, բայց դրա դիմաց տանա լիքը փողոց լևի կրա։ Ու ասի երեխին ճանաչում ես ինչ լավ papa ենք, կուշտ է կելի նորմալ է, բայց ինչի հաշվին ինչ գնով։ Բայց ոնց բացատրեմ որ հասկանաք, այս էլ ցավը տանա։ Դուք վրացի Վաստոկում լսեցիք այդ ելույթը, դուք այս ասի դեմ խնդրի չունեմ, դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ձեզ բավարարված եք զգացել եք ելույթից։ Հələ այդ ռուսերեն իմացություն բացավ դնում եմ մի կողմ։ Մարդ այմ ես էլ շատ լեզուն էլ լավ չգիտեմ։ Բայց դուք այնտեղ ազգային շահը սպասարկող ելույթ դսել եք, արա Պուտինը քեզ պաս է տալի, արա Պուտինը խոսում է Դոնբասի ինքնորոշման իրավունքից, Ղրիմի ինքնորոշման իրավունքից։ Կոսովոն է մեջ, բայց Լեռնային Ղարաբաղից խոսարենք է։ Ոչ Կոսովոն, ոչ Դոնբասը, ոչ Ղրիմը, աշխարհում չկա որևէ կոնֆլիկտոլոգիայի պատմության մեջ, որևէ կոնֆլիկտ, որի սուբյեկտը ավելի շատ ինքնորոշման իրավունքի փաստագրված հիմքեր ունենա, քան Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Եվ Խորհրդային Միության 90 թվականի ապրիլի օրենքով, եւ ՄԱԿ կանոնադրությամբ, եւ ՄԱԿ նպատակով, եւ մենակ այն որ Ադրբեջանը արհեստական պետությունն է։ Coca-Cola-ն ասել եմ, Coca-Cola, Manchester United-ը, Real Madrid-ը, Barcelona-ն, Chelsea-ն, ելում ասեմ։ Բոլորը դրանք մի քանի տասնամյակ Ադրբեջան պետությունից հին են,